Հարգելի քաղաքացի, իսկ դուք գիտեք, որ Պետական եկամուտների կոմիտեն յուրաքանչյուր եռամսյակ իր պաշտոնական կայքէջում հրապարակում է կառույցի գործունեության վերաբերյալ համառոտագիր, ամփոփելով տվյալ ժամանակահատվածի կարևոր արդյունքները և նորությունները։ Օրինակ, համառոտագրում կարող եք տեղեկանալ, թե հաշվետու եռամսյակում ինչքան հարկ է հավաքագրվել պետական բյուջե, ինչ արդյունքներ են գրանցել հարկային և մաքսային ստուգումները, քանի աշխատատեղ է գրանցվել մեր երկրում։ Բացի այդ, փաստաթղթից կարող եք տեղեկանալ նաև, թե քանի հարկ վճարող է հաշվառվել Հայաստանում, ինչ ցուցանիշներ են արձանագրվել արտաքին տնտեսական գործունեության մասով և այլն։ Իսկ եթե հետաքրքրված եք հարկային և մաքսային օրենսդրության փոփոխություններով, ապա համառոտագրում կգտնեք նաև դրանց վերաբերյալ ամբողջական տեղեկատվություն։ Համառոտագրի առանձին բաժնում էլ կկարողանաք ծանոթանալ Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշներին և հարկեր ՀՆԱ հարաբերակցության վերաբերյալ տվյալներին։ Ի դեպ, փաստաթղթում ամփոփ նկարագրություններով կտեղեկանաք նաև, թե ՊԵԿ-ը որ երկրների և որ միջազգային կառույցների հետ է համագործակցել հաշվետու ժամանակաշրջանում, ինչ աշխատանքներ են իրականացվել միջազգային համագործակցության ուղղությամբ և ինչ արդյունքներ արձանագրվել։